Καλησπέρα, Χωσέ Ζανγκούνεν, κλείσουμε και ρούστα διτορίν. Αλλιώ. Αλλιώ. Παρευτέ. Παρευτέ. Βορτζούνου με μτσέ, σε χαρούστα σάρα. Για ζανγκάρου με μτσούρι, γιατί καρέλι ευρατσιστά καρδά σε σφαρτά είναι ανήν. Αλλιώ. Σου τα βγάλετε στην εκτέλ, χαρούστα η κράνερι, λύσουμε τσέ. Αρδά σε εκτέλ, γεράλε τσέ ζανγκάρου μτσούρι. Βορτζούνου με μτσέ. Πάρε βάρδα σάρ. Ισχε. Այս ցանկանում եմ քեզ ամենայն լավ բարիք և շնորհավորում եմ նախապես ձեր սուպեր ադամանտը և իմ կարծիքով և Տիգրան Կարապետյանի կարծիքով պետք է որ դուք տանեք սուպեր ադամանտը շնորհավորում եմ Տիգրան Կարապետյան ցանկանալով ամենայն բարիք անխափան եթեր բայց երբեք չասենք երբեք այո պետք չէ առաջիկներ բայց ես գիտենալով ձեր որ Տանի արդաշես վաստայնալը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մկրտիչ Պետրոսյան Արարատ քաղաքից է ձեզ ներկանում, համեցիր Մկրտիչ։ Արարատից դեռ քեզ չեն շնորհավորել, չէ՞, որպես ապագա սուպեր ադամանտ, այսպես կանգնիր, ասենք ինչ ես պատրաստել, ինչ ես երկելու։ Երկելու եմ իմ գրած 15 երկերից մեկը, որը կոչվում է Աղոտք։ Առաջին անգամ ենք ու երկերից որը մեկը հնչվում հեռուստաեթերից։ Ոչ, այս բեմում հնչվել է երգեր, իմ գրած երգերից։ Եվ հաջողությամբ են պսակվել ելույթները, այս անգամ էլ քեզ հաջողություն ենք մաղթում, լսում ենք քեզ։ Երդոնը ժանց պաշպան։ Մեր տաղ